Բարև Վրաստանում տեղի ունեցող վերջին զարգացումները, ժողովրդական հուզումները, կարելի ասել քաղաքական ճգնաժամը, բավական հետաքրքիր լարված իրավիճակ է խոստանում ստեղծել նաև ուղևորափոխադրումների ոլորտում, ավիացիայի ոլորտում։ Ինչպես գիտեք, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հրամանագիր է ստորագրել, որով արգելվում է ավիաընկերություններին հուլիսի 8-ից փոխադրումներ իրականացնել Ռուսաստանից դեպի Վրաստան։ Ռուսաստանի նախագահը նաև կարգադրել է կառավարությանն ապահովել Վրաստանի տարածքում գտնվող Ռուսաստանի քաղաքացիների վերադարձը, բացի այդ նախագահը խորհուրդ է տվել տուրօպերատորներին թռիչքների արգելքի ընթացքում Ռուսաստան-Վրաստան ուղղությամբ ուղևորություններ չկազմակերպել։ Ինչ մարտահրավեր է սա առաջացնում Հայաստանում, Հայաստանի Քաղավիացիայի համար, ADTV հարցազրույցն է եթերում, ես զրուցելու եմ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի օդային փոխադրումների կարգավորման վարչության պետի տեղակալ Ստեփան Փայասլյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարզ է, թե ինչ իրավիճակ է ստեղծվել Ռուսաստան-Վրաստան ավիափոխադրումների ոլորտում, հիմա փորձենք հասկանալ, թե սա ինչ մարտահրավեր է առաջացնում մեզ համար, Հայաստանի համար, ինչ քայլեր է նախատեսվում իրականացնել։ Շնորհակալություն հրավերի համար, այս երկու օրը բավականին քննարկված թեմա է այս հարցը։ Ամենահրատապ հարցն է ըստ։ Նշեմ, որ այս տեղեկությունները ստանալուն պես, այսինքն դա կարծեմ ուրբաթ երեկոյան էր, որ արդեն տեղեկացանք, որ նման խնդիր կա։ Մենք սկսեցինք մեր աշխատանքը Հայաստանում ռուսական ավիաընկերությունների ներկայացուցիչների հետ, այսինքն հեռախոսազրույցներ, արդեն հասկանալու համար իրենց քայլերը, որոնք պետք է անեն, եւ երկուշաբթի օր առավոտյան տեղի ունեցավ քննարկում կոմիտեում, Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի տեղակալի Արսեն Պողոսյանի գլխավորությամբ եւ ռուսական բոլոր ավիաընկերությունների ներկայացուցիչների հետ, մոտ ներկայումս 11 ավիաընկերությունն է ռուսական դեպի Երևան եւ Գյումրի չվերթներ իրականացնում, որոնցից հենց 6-ը նաեւ իրականացնում են չվերթներ Թբիլիսի, Բաթումի եւ Քութայիսի ուղղություններով։ Բոլորը պատրաստական էին մաքսիմալ կերպով ստեղծված իրավիճակին լուծումներ տալու, կային տարբեր տիպի քննարկումներ, բայց դեռ այս բանին այդքան հրատապ չի, որովհետեւ մինչև ամսի 8-ը բավականին ժամանակ կա, որտեղ ինչպես գիտեք, ավիացիան ավելի բարդ համակարգ է, այսինքն այնտեղ մեկ օրում ուղղություն փոխել, օդանավեր միտեղից հանել, միտեղ բերել, դա բավականին ժամանակատար եւ գործընթաց է։ Տարբերակներ կան, որոնք այս բանին քննարկում են, այսինքն տարբերակ 1. Ուղևորներին ավտոբուսներով Թբիլիսիից եւ Բաթումից բերել դեպի Գյումրի կամ Երևան եւ Երևանից իրականացնել թռիչքներ դեպի Ռուսաստան։ Դա մեկ տարբերակ։ Տարբերակ 2. Օգտագործել հրաապարակային երկաթուղիների հնարավորությունը եւ Գյումրիից արդեն գնացքով տեղափոխել դեպի Թբիլիսի եւ Բաթումի, այսինքն չվերթները բերել դեպի Գյումրի, այնտեղից գնացներով տեղափոխել։ Ինչպես նաեւ մենք ունենք Թբիլիսի-Երևան ուղղության վրա շաբաթական 7 հաճախականությամբ չվերթներ Georgian Airways-ի, օգտագործել այդ չվերթը կապելով Երևանի հետ դեպի Ռուսաստան, այսինքն դարձնելով Երևանը տրանզիտային հանգույց Թբիլիսի, Երևան եւ Ռուսաստանի տարբեր քաղաքներ։ Մեզ համար այդքան շատ արտառոց իրավիճակ չի, որտեղ մենք սովոր ենք, երբ որ ավիաընկերությունները սեզոնի պիկ հատվածների սկզբում զգալով իրենց համակարգերում, որ պատվերների քանակը մեծանում են, սկսում են չվերթների ավելացումներ ընթացքում։ Այսինքն մեր մոտ սենց է ընդհանրապես ավիացիայի ոլորտում։ Երկու նավիգացիոն շրջաններ կան։ Հոկտեմբերին է, որը սկսվում եւ մեկը մարտին։ Այսինքն իրանք մարտի տալիս են շաբաթական 6 հաճախականությամբ, բայց ընթացքում զգալով, որ հաճախականության կարիք կա, այսինքն կա մեծ պահանջարկ, իրանք ավելացնում են հաճախականությունը, փոխում են օդանավի տիպերը, բայց դա մեկ օրում մեկ ժամյա խնդիր չի, այսինքն միշտ ձեր ստուդիայի մտնելը արդեն մենք ունենք մեկ հայտ մի ընկերություն ռուսական, որը ավելացեց եւս երկու ուղղություն իր երկու հաճախականություն եւ այս բանը ինքան ընթացքի մեջ է, մինչեւ հաջորդ օրը ինքը կստանա թույլտվություն եւ խնդիր չի առաջացնի, այսինքն որովհետեւ այդպես խոճապային իրավիճակ ավիացիայի մեջ չկա, միգուցե ժողովրդի, միգուցե տուրիստների համար, որոնք որ արդեն կանգնած են փաստի առաջ ամառվա կեսն է մոտենում, իրանք դեռ չգիտեն ուր պետքա գնան, կորցնելով իրենց հնարավորությունը, ընկերություն կա, որը խոստացել է եւ արդեն սկսել է իր գործողությունները բոլոր տոմսերը, որոնք Թբիլիսիից էին առած եւ դեպի Թբիլիսի, փոխարինել դրանք Երևանով, այսինքն կան բազմաթիվ լուծումներ, ինչպես նաեւ մենք ունենք հայկական փոխադրող ավիակամպանիա Արմենիա։ Տեսեք, դուք տարբերակներ նշեցիք, որ Թբիլիսիից կամ Վրաստանից ավտոբուսներով տեղափոխել Երևան կամ Գյումրի եւ այստեղից օդային թռիչքի իրականացնել։ Թռիչքն իրականացնում են նույն ընկերությունները, ինչ որ
Ռուսաստան, Վրաստան, Վրաստան, Ռուսաստան ուղղություններով միջև այս անում էին, թե նոր ընկերությունների կարիք կա, նոր օդանավերի ներգրավելու խնդիր կա։ Ես ինչպես նշեցի, դեպի Հայաստան գալիս են շուրջ 11 ռուսական ավիաընկերություն, որոնցից 6-ը նաև իրականացնում են չվերթներ դեպի Վրաստան։ Այսինքն հենց այս 6-ը մեր 11-ի մեջ են մտնում եւ նոր ավիաընկերություններ ներգրավելու անհրաժեշտություն չկա, որտեղ ավիաընկերությունները բավականին շատ են Հայաստանում ռուսական, բազմաթիվ ուղղություններ մենք ունենք ավելի շատ, քան նույնիսկ Վրաստանում էր իրականացում։ Բայց այդ 6-ը, որ եւ Հայաստան եւ Վրաստան միայն այդ 6-ն էին, թե էլի ընկերություններ։ Չէ, ռուսական 6 ընկերություններ էին մասնակցում դեպի Վրաստան չվերթներին եւ բնականաբար Georgian Airways-ն էր թռնում։ Այսինքն իրականում 7 ավիաընկերություններ մասնակցում Վրաստան-Ռուսաստան օդային հաղորդակցություններում։ Մեզ մոտ 11 ռուսական եւ 1 հայկական փոխադրող էր։ Մեր հայկական փոխադրողը մինչև այս պահ իրականացնում էր դեպի Մինվոդի եւ Վառոնեժ ուղղություններով դեպի Ռուսաստան չվերթներ, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, իրանք նախատեսում են արդեն մոտակա ժամանակներից դեպի Մոսկվա մինչև օրական 2 հաճախականությամբ իրականացնել չվերթներ եւ իրանց համար ամենահարմարն է Georgian Airways-ի չվերթները բերել, այսինքն երբ որ գան Երևան, Թբիլիսիից, միանգամից առանց էլ Հայաստան մտնելու տրանզիտ զոնայից իրանք ուղղությունը դեպի եւ որտեղ Georgian Airways-ի եւ ավիակոմպանիա Արմենիայի միջև գոյություն ունի կոդշեր համաձայնագիր, այսինքն իրանք կարող են մեկ տոմսով առանց ուղեբեռը հանելու, ստանալու, այսինքն ամենաարագ տարբերակը դա է ավիակոմպանիա Արմենիայի չվերթներն է, որը կարող է Թբիլիսի Երևանը կապել դեպի Ռուսաստան։ Այսինքն ես ճիշտ հասկացա, ավիաընկերությունները կան, իրենց թռիչքները իրականացնում են, պարզապես այս ընթացքում այն թռիչքները, որոնք դեպի Վրաստան էին գնում, պիտի կատարվեն դեպի Հայաստան եւ վերջ։ Այո, ճիշտ նկատեցիք, բայց ես կարծում եմ, որ այն հաճախականությունը, որը կար դեպի Վրաստան ուղղության վրա, նույն հաճախականությունը չի կարող պատկվել դեպի Երևան, որովհետև բավականին շատ քաղաքացիներ կան, որոնք որ կհրաժարվեն դեպի Վրաստան թռիչքներից կամ հակառակը, այսինքն միանշանակ, որ այն ամբողջ այդ հոսքը միանգամից ուղղվելու է դեպի Հայաստան։ Հասկանալի է, մեխանիկորեն չի տեղափոխվում, բայց հիմնականում տրամաբանությունը դա է։ Այդ դեպքում ինչու են հրապարակ այսպես շրջանառվում տեղեկություններ այն մասին, որ նոր ավիաընկերություններ, այսինքն ոչ թե նոր ավիաընկերություններ, այլ գործող ավիաընկերություններ, որոնք արդեն հայտարարել են, որ պատրաստական են միանալ այս մարտահրավերը լուծելու գործին, օդանավերի քանակ են ասում, որ 5 օդանավ արդեն կա եւ այս երկուսի անհրաժեշտություն, այս կարգի տեղեկություններ են շրջանառվում։ Ճիշտ ասած, ցանկացած տիպի տեղեկատվություն կարելի է։ Տարոնավիայի մասին էին խոսում, Արմենիայի։ Տարոնավիա ավիաընկերությունն է նույնպես հայկական փոխադրողը, որը ունի մի քանի օդանավեր, բայց ցավոք այս պայն թռիչքներ չի իրականացնում ոչ Գյումրուց, ոչ Երևանից, եւ մենք իրանք նույնպես նշանակված ավիաընկերություն են դեպի ռուսական, կարծեմ 4-5 քաղաքներ, այսինքն իրանց համար պարզապես շատ արագ է, երբ որ օդանավ իրանք ունեն Երևանում, ունեն որը Երևանում չի, այսինքն իրանց համար է շատ արագ, որպեսզի շատ չընթարցակվեմ, ընդհանրապես կանոնավոր չվերթների համար պետք է ավիաընկերությանը նշանակես դիվանագիտական ուղիները, որը տևում է մոտ մի ամսից ավել։ Այսինքն այս պահին ավիակոմպանիա Արմենիա եւ Տարոնավիան բավականին պատրաստված են, որտեղ արդեն նշանակված են ռուսական շատ ուղղությունների վրա, այդ թվում Գյումրուց, Երևանից եւ իրանց համար պարզապես պետք է վերցնեն օդանավականներում սլոտ կոչված, այսինքն այն տեղը, որը հարմար է թե Երևանում, թե ռուսական օդանավականում եւ թռիչք իրականացնել։ Այսինքն խնդիրը տեղը չկա։ Հիմա այդ ընկերությունների կարիքը կա թե չկա։ Միշտ մինչև հիմա չեն իրականացրել, բայց հիմա պատրաստ են։ Ես այսպես հասկացա։ Նայեք, այստեղ հարցն անում որ ամենահեշտը այս բային հայկականների համար է եւ ճիշտը, որովհետեւ իրանք կարող են տրանզիտ օգտագործել, այսինքն ռուսականները, եթե այս բային կա ռուս-վրացական խնդիր եւ չկա իրանց ավիաընկերությունների միջև համատեղ պայմանագիր կոդշերը, այդ համաձայնագիր, իրանց համար դա պետք է ուղևորը դուրս գա Հայաստան, Հայաստանից նորից մտնի թռիչք ուղի եւ թռնի, այսինքն իսկ հայկական ավիաընկերությունը նշեցի ավիակոմպանիա Արմենիան, իրանք արդեն ունեն այդ կոդշեր համաձայնագրերը, միգուցե Տարոնավիանը կարող է շատ հեշտ այդ համաձայնագիրը կնքել եւ ավելի արագ դա օպերատիվ կստացվի։ Հիմա այս հարցը վերջնական լուծում չի ստացել դերևս այս ինչքան հասկացա։ Դերևս չէ, ժամանակ կա, չեմ կարծում, որ պետք է այդքան շտապել, հաշվի առնելով, որ ավիաընկերությունները տենց շատ արագ չեն կարողանում արձագանքել, այսինքն այն իմաստով, որ պետք է համաձայնեցնեն համապատասխան սլոտը նշեցի
դիմացի օդանավակայանում, նույն ժամերին համապատասխան հայկական օդանավականներում օդանավը պետք է այդ ժամին լինի ազատ, այսինքն գործողությունների շարք կա, որոնք պետք է անեն եւ խնդիր չի, այսինքն մենք սովոր ենք, երբ որ ավիաընկերությունները հաճախականություններ ավելացնում են ընթացքում։ Բավականին շատ կան ընկերություններ, որոնք նշեցի սկզբում էլ նախնական իրենց տված հայտից փոփոխություններ են իրականացնում, հիմնականում ավելացնելու դեպի ավելի շատ թռիչքներ։ Մենք խոսեցինք ավիաընկերություններ, օդանավեր, ուղևորներ, օդանավակայանների մասով ինչ կարող ենք ասել, օդանավակայանները Հայաստանի երկու օդանավակայանները պատրաստ են ավելացնել։ Այո, պատրաստ են ավելացնել, մենք այլի անընդհատ կապի մեջ ենք մեր Արմենիա օդանավակայանների ղեկավարության հետ, որոնք ինչպես գիտեք, թե Գյումրի օդանավակայանը, թե մեր Զվարթնոցը նույն կոնցեսիոն համաձայնագրով տրված ընկերությանը, այսինքն իրանք որևէ խնդիր չեն տեսնում, այդ թվում մեր նավիգացիոն համակարգը, որ կա, որ սպասարկում են նաև թռիչքների գործընթացները, որևէ խնդիր այս բան չկան, ունեցել ենք բոլոր այդ քննարկումներ, հանդիպումներ, այսինքն որևէ անհանգստանալու կարիք չկա։ Այստեղ օդանավականի հնարավորությունների հարցն է, չվացուցակների այդ ռեժիմների հարցն է, չգիտեմ, աշխատակազմերի հարցն է, ծառայություններ մատուցելու հարցն է։ Որևէ խնդիր չեն ունենա, մեր օդանավակայանը Երևանի ինչքան ես հիշում եմ, մոտ 3.5 միլիոնի տարեկան պատրաստ է, այսինքն մենք այս բանին մոտ 2.9 ենք հասել նախորդ տարվա արդյունքներով, այսինքն իր պոտենցիալը ամբողջությամբ դեռ չի օգտագործվում եւ ինքը այն ծանրաբեռնությամբ չի թռիչքներ ընդունում եւ Զվարթնոցը, որ խնդիր լինի։ Պաբեդան թռնում է Մոսկվայից Գյումրի շաբաթական 7 հաճախականությամբ, միգուցե իրանք ավելացնեն այդ հաճախականությունը, ռուսական ընկերություն գիտենք, որը նույնպես ցանկանում է մտնել այս բային Գյումրիի օդանավականից թռիչքներ իրականացնի։ Այս ճգնաժամով պայմանավորված է ընդհանրապես։ Չէ, այս խնդրի հետ կան շատ ավիաընկերություններ են մտածում, քանի որ Գյումրի օդանավականը ավելի ազատ ռեժիմով է աշխատում, այսինքն դեռ չկա օդի տուրքը։ Դեռ բավականին ցածր են բոլոր տիպի օդանավականային ծախսերը, ինքը ավելի գրավիչ դարձնելու համար հայկական կողմը նման քայլեր է ձեռնարկել, կային մտադրություններ, բայց սա ինձ թվում է իրադարձությունները կբերի ավելի, որը կդառնա դա արդիական է process-ները։ Դե հա, հնարավորությունները Գյումրիի այդ առումով լավ են, որ ծառայություններն ավելի էժան են, օդի վարձ չի վճարվում եւ այլն, բայց ըստ էության մի պահ աշխուժություն նկատվեց, երբ որ Տարոնավյան էլ կար, Պաբեդան էլ կար, բայց չգիտեմ ինչ եղավ, դեմպինգի արդյունք էր, թե ինչ որ։ Տարոնավյայի նշելով խնդիրը ռուսական ավիաընկերության ոչ առողջ մրցակցություններ, որը բերում էր գների անհամատեղելություն, այսինքն Տարոնավյան նույն գներով երբ որ թռնում էր դեպի ռուսական կողմ, Պաբեդ ավիաընկերությունը ավելի ցածր իր գներով օդանավականներին ավելի մրցակից էր դառնում մեր Տարոնավյա ավիաընկերությունը։ Նման խնդիր կար, բազմաթիվ անգամ նշել է ղեկավարությունը։ Իսկ հիմա լուծվելու ինչ որ ճանապարհներ։ Իրականում դա ամենացավոտ հարցն է ավիացիայում, այսինքն այդ Ռուսաստանի օդանավականների հետ կապված խնդիրը, որը բազմաթիվ տարիներ բարձրացվում են մեր կողմից։ Վերջերս նկատում են քայլեր մեր վարչապետի խորհրդականն էլ երբ որ եղել է Ռուսաստանում ունեցել էր քննարկումներ ավիացիայի գծով Հակոբ Ջաղայրյան որոշակի պայմանավորություններ ձեռք են բերվել, բայց դեռ այս բանի լուծումը վերջնական չէ։ Կարծեմ թե օդանավերի այդ գների հետ կապված խտրական ինչ որ մոտեցումներ օդանավերի սպասարկման թռիչք վայրեջքների 24A որոշման, հա, այդպեսի մի բան կար կառավարության։ Խնդիրը նա էր, որ Ռուսաստանը իր ավիաընկերություններին ավելի մատչելի գներով է սպասարկում, թե նավիգացիոն ծախսերը, թե օդանավականային վճարները, թե վառելիքը, քան մնացած բոլորին, այդ թվում Հայաստանը, այսինքն այդ խնդիրը ոչ միայն մեզ մոտ է, այդ բոլոր երկրները, այսինքն բողոքում են այս խնդրից, ինչը միջկառավարական համաձայնագրերով հստակ գրված է, որ պետք է խտրական մոտեցում չլինի քո ավիաընկերությանը եւ դիմացի կողմի ավիաընկերությանը, սա մի ավելի գլոբալ խնդիր է, որը որ հույս ունենանք շուտապույտ լուծում կստանա, որտեղ ավելի կոնկրետ քայլեր ենք տեսնում։ Ես մոտավորապես այսպիսի տպավորություն ստացա, ճիշտ է իմ տպավորությունը, թե ոչ։ Խնդիրները դեռ այս ճգնաժամի հետ կապված ճգնաժամը կառավարելու եւ Հայաստանի անելիքները խնդիրները դեռ վերջնական լուծում չեն ստացել, բայց ցայտնոց չկա, քանի որ ժամանակ կա եւ այդ ժամանակի ընթացքում տեղավորվելով կարելի է բոլոր հարցերին անդրադառնալ։ Ճիշտ հասկացա թե ոչ։ Ну, կարելի է տենց նշել, այսինքն ավելի կարելի է նշել այս տարբերակով, որ դեռ վաղաժամ է, այսինքն այդ խնդիրների ասել, այո, Aeroflot-ը, այսինքն մենք գիտենք, ասենք Aeroflot-ը ցանկանում է այս բան թռմավորական 6, գիտենք, որ ուզում է սարքի 9, բայց դեռ ժամանակ կա, այսինքն ինքը կարա դիմի ավիաընկերությունը վաղը եւ մինչեւ որ փաթորը ստանա այդ թույլտվությունը, այսինքն խնդիր չկա որ կա դիմի։ Դիմում են ուր։
Դիմում են մեզ, այո, դիմում են մեզ, այս բան մենք բավականին օպերատիվ աշխատում ենք, այսինքն նույնիսկ այն ընկերություններն են, որոնք որ արդեն Հայաստանում կան եւ ամեն մի թուղթ կրկնակի նորից ներկայացնելու խնդիր չունենք։ Ես ձեր աշտարակում էի տեսակ, որ նայեցի ավիաընկերությունը հայտ էր տվել, միանգամից փոխանցեցի հաջորդ վարչությանը, որը կուսումնասիրի, ես մինչեւ հաղորդումը վերջացնենք, վստահ եմ կստանամ դրական կարծիքը, որտեղ գիտեմ ավիաընկերությանը կփոխանցեմ հաջորդ վարչությանը, այդպես մինչեւ առավոտյան խնդիրը կլուծվի։ Այսինքն տենց խնդիր չկա, այսինքն խնդիրը այն է, որ ես այս բանը հստակ չեմ կարող ասել, թե սա ավելացնում է այսքան, սա ավելացնում է այսքան։ Ունենք տեղեկատվություններ, որ այս ընկերությունը ցանկանում է այսքան, այս ընկերությունը այսքան, բայց քանի դեռ հայտը ես չեմ ստացել, վաղաժամը ասել որ անպայման կլինի։ Մի շարք ընկերություններ ամենօրյա կապի մեջ են եւ կարող եմ այս բանը նշել, որ ասենք այս ընկերությունները ասել են, որ իրանք այս ուղղությամբ այսքան հաճախականություն կավելացնեն։ Դուք սպասում եք, որպեսզի ընկերությունները իրանք այդ հայտը ներկայացնեն ցանկություն։ Այլ տարբերակ չկա։ Չէ, այլ տարբերակ չկա։ Առաջարկում եք ընկերություններին։ Մենք առաջարկել ենք, այսինքն մեր ինչով կարող ենք օգտակար լինել մեր ավիաընկերություններին, այսինքն ռուսական ընկերությունների, որոնք Հայաստանում ներկայացություններ ունեն, իմանալով որ ավելի գլոբալ խնդիրներ իրանք չունեն, իրանք էլ նշել են, որ խնդիրներ չկա, պարզապես շրջգարտում են հնարավոր պոտենցիալ հոսքը, որը պետքա տեղափոխվի դեպի հայկական ուղղության վրա, որտեղ իրանք էլ իրանց համակարգերը ունեն, որտեղ որ մարդիկ օնլայն տոմսերը առնում են, այսինքն իրանք այդ համակարգերը իրենց հուշում են, թե որ ուղղության վրա որ օդանավը կարելի է փոխել, այսինքն նույնիսկ կարող են կաթռնի 320 օդանավ դեպի Երևան, բայց կարող է վերջի պահին հասկանան, որ ավելի մեծ պահանջարկ կա, օդանավի տիպը կփոխեն իրանք։ Բնականաբար եթե ունեն ազատ տիպ կամ այսինքն եթե պետք է հաջորդ շաբաթվա համար ավելի շատ կան ամրագրումներ արդեն, կփոխեն հաճախականությունը, այսինքն մեկի փոխարեն 2։ Այստեղ խնդիր չկա, պարզապես ժամերի, օրերի խնդիրներ են, որ դրանք արագ լուծվում են։ Քաղավիացիայի համար սա աննախադեպ իրավիճակ է, թե էլի եղել են։ Ես հիշում եմ, օրինակ կարող եմ հուշել 2008 թվականին, այդ ժամանակահատվածում չեմ աշխատել ավիացիայի կոմիտեում։ 2008 թվականին, երբ վրացական հարաբերությունները խիստ էլի լարվեցին, հիշում եք այդ ժամանակ նորից Ռուսաստանից Վրաստան եւ Վրաստանից Ռուսաստան ավիափոխադրումները դադարեցին եւ էլի կարծեմ թե Հայաստանի հետ կապված է։ Այն ժամանակ Արմավյանն էր բավականին ակտիվ կերպով Վրաստանից բերում էր ստեղից, ես այդ ժամանակ ավիացիայի կոմիտեում չի աշխատում, բայց որպես քաղաքացի հիշում եմ։ Բայց ամենակարևորը գիտեք, որ այս 2 օրվա ընթացքում այս աղմուկը որ կա, ինքը ավելի քիչ կառուցողական աղմուկ է, քան կառուցողական։ Այսինքն ավիացիայի մասով միանշանակ հստակ ասում են պատասխանատու կերպով, որից է խնդիր չկա եւ չի կարող լինել։ Բայց հարցը միայն այն չի, որ ուղևորին բերեցինք ավտոբուսով, դրեցինք օդանավը եւ թռավ գնաց։ Ամենակարևոր հարցը նա է, որ ոնց անենք, որ ինքը ոչ թե թռնի, հենց այդ բանը, երբ որ ավտոբուսով բերեցին կամ երկաթողով, այլ 2 օր անցկացնի Գյումրիում, մի 3 օր անցկացնի Երևանում, չգիտեմ, պտտվի Երևանի շուրջը մոտակա քաղաքներում։ Այ խնդիրը ստեղ է, այսինքն օգտվել են ձեռնված հնարավորությունից, ցավոք, որ հայ մեր 2 բարեկամ ժողովուրդների մեջ պետությունների միջև խնդիր կա։ Հաջորդիվ արդեն դրան էի գալու։ Դա ինձ ավելի է հետաքրքրում։ Իսկ այդ աղմուկը դրա մասին չկա։ Տուրօպերատորները ակտիվ չեն ծեծում մեր դռները, որ ինչ անենք, ոնց անենք, այսինքն իմ համար դա է անհասկանալի, որ չեն փորձում օգտվել իրավիճակից եւ տուրիստական հոսք բերել դեպի Հայաստան։ Ճիշտ է, հարևանի բարեկամի անհաջողության, դժբախտության վրա տնտեսական դիվիդենդներ շահելը առանձնապես այսպես ոգևորիչ բան չէ, բայց դե իրավիճակը ստեղծվել է անկախ մեր կամքից եւ դա իսկապես պետք է օգտագործել։ Համաձայն եմ, ես գիտեմ, որ туриզմի կոմիտեն քայլեր անում է, բայց այս բանը կա բիզնեսն ավելի ակտիվ լինել։ Այսինքն բիզնեսը կարող է ասի, ես գնամ այդ ուղևորին իմ միջոցներով բերեմ Թբիլիսիից Երևան, մի օր էլ պահեմ, այսինքն ասենք անվճար բերեմ Երևան, բայց Երևանում 2 օր կմնաս դու, հետո թռի գնա քո ուզած քաղաքը կամ բերեմ Գյումրի։ Գյումրին այս վերանորոգումներից հետո շինարարական բավականին գեղեցիկ է դարձել, այսինքն դա է ավելի հետաքրքիր։ Վրաստանում այդ առումով ավելի ակտիվ են։ Օրինակ ես միտեղ հանդիպեցի, որ այս օրերին ռուս զբոսաշրջիկները, ովքեր որ գալիս են Վրաստան, անկախ նրանից ուղիղ Վրաստան են գալիս, թե Հայաստանով են գալու, պատրաստվում են գինի նվիրել։ Բարով եք եկել Վրաստան, ծածես գինին հանգստացած։ Մարքեթինգային փոքրիկ քայլեր են, որոնք բնականաբար, ասենք, հաճելի են, ասենք, աչք են շոյում եւ այսինքն դա այդա կբերի իրական արդյունք եւ դրանով կաշխուժանա մեր տուրիստական սեզոնի, իրականում ինքը ավելի այս բանը ակտիվ է, համառը բոլորի մոտ ակտիվ է, բայց հսկայական բանակ
տուրիստական հոսքերը, որոնք որ գնում էին դեպի Բաթում, ու ծով չունենք, բայց ծով չունենք, ունենք Սևան, ունենք այլ տարբեր տիպի կամ նույնիսկ ովքեր գնալու են ի վերջո գնալու են ձևեր, որոնք կարող են առաջարկել այս բանը։ Այս իրավիճակից օգտվեն տուրօպերատորները, կազմակերպեն, ինչպես դուք եք ասում, Երևան, Գյումրի։ Այսինքն ես կարող են անվճար նույնիսկ ասենք չգիտեմ բերել պայմանով, որ կմնաս 2 օր Երևանում կամ բանում ինչի՞ չի, այսինքն թե ինքը նպատակ ուներ 10 օր հանգստանալ։ Այս բանը արդեն իր հանգիստը փչացել է եւ 5 օր հանգստացել։ Ինչի՞ չէ գնա Երևան, ինքը կնախընտրի մաքսիմալ շուտ տոմսը փոխի, գա Երևանով թռնի գնա։ Դա մեծ օգուտ չեղավ։ Դատեղ միայն շահում է որպես բիզնես տեսանկյունից, մենակ օդանավականը, որտեղ որ թռիչ վայրեջք իրականացում, մնացած մենք որևէ մեկս չենք շահում։ Այսինքն այդ խնդիրը ընդհանրապես խնդիր չի, ես նորից կրկնում եմ թռիչների թույլտվություններ տալու կամ հոսքն ապահովելու խնդիրը իրանց միայն տրանզիտով չուղարկել դեպի Ռուսաստան։ Գիտեք չէ, այս օրերին նաև ազգային ժողովում ակտիվ քննարկումներ ընթացան Լուսավոր Հայաստան կուսակցության առաջնորդ Էդմոն Մարուկյանի կոչի հետ կապված, որ Երևանի եւ Գյումրի օդանավակայանները պետք է պատրաստ լինեն, պետք է աշխատանքներ կատարեն, որպեսզի այս իրավիճակից օգուտ քաղեն եւ այլն եւ ավելի, այսինքն այդ կոչին ծանոթ եք, ինչպես եք վերաբերում։ Ճիշտն ասած, երեք ամբողջը բավականին ծանրաբեռնված եմ եղել այս թեմաներով տարբեր էլի քննարկումների եւ մասնակցելով լսել եմ օրվա վերջում չեմ կարող մեկնաբանել ու քաղաքական գործիչներն իրան կարող են քաղաքական հայտարարություններ անել մենք միանշանակ գիտենք որ մեր տեղում ենք մենք մեր աշխատանքն անում ենք եւ վստահաբար կարող եք դուք հաջորդ հանդիպան հրավիրել ռուսական ընկերության որևէ ներկայացուցիչ եւ տեսնել որից է խոչընդոտ կա իր համար կամ թեկուզ հայկական ընկերությանը սահուն հարթ մենք աշխատում ենք որպես գործընկերներ որտեղ մեր նպատակը որպես ավիացիայի կոմիտե մաքսիմալ դյուրին հնարավորություններ ստեղծել ավիաընկերությունների շարժին որովհետեւ այս պահին մենք խնդիր ունենք դեպի Հայաստան հոսքեր բերելու ինչպես նաեւ մեր տուրիստերին արտերկրի ուղարկել մենք որից է խոչընդոտ եւ խնդրեմ չենք ստեղծում։ Ազգային ժողովում ավելի շատ սկսեցին քննարկել այս համատեքստում падգամավորի լեզվավոճական խնդիրները խոսելով Քաղավիացիայի կոմիտեի ղեկավարի մասին դիմել էր այդ սիրուն աղջիկը ինչ որ հայ լսել եմ որ բանավեճ ա եղել ճիշտ ասած չեմ կարող մեկնաբանել, չգիտեմ, որ կողմն է ճիշտն արի ասել, իրականում անկեղծ եմ ասում, չեմ նայել ամբողջ կողմը, լսել եմ այդպես էր ասել, հետո հակադարձեցին, որ չի կարելի այդպես արտահայտվել, հեգնել, նրանք էլ թե դա հեգնանք չէր, ընդամենը կոմպլիմենտ էր եւ ասում են ինչու ուշադրություն չեք դարձնում նրա վրա, որ սիրուն աղջիկը մինչ օրս ոչ մի արդյունք եւ ոչ մի օգուտ չի տվել, այդպես կարելի է գնահատել ձեր աշխատանքը։ Նախ էթերիններ այսքան տղամարդ կոմիտեի նախագահան կասեին այդ գեղեցիկ տղամարդը կամ գեշ տղամարդ, այսքան բնականաբար այսքան շեշտադրում են նաև ինչ որ կին լինելը, չգիտեմ, չի ուզեն այդ թեմայով խոսալ, բայց աշխատանքները չանելու մասին չեմ կարող համաձայնվել, որովհետև ավիացիայի կոմիտեն իր բնականon գործունեությամբ աշխատում է արդեն համերակնիևի 1 տարի, ինչ Տաթևիկ Ռևազյանը կոմիտեի նախագահն է, բոլոր մեր ընթացիկ հարցերը նորմալ սահուն կերպով գնում են, ունենք մեր դրված արժեվ դրված խնդիրներ, դրանք լուծվում են, այսինքն բանակցում ենք դրսի ավիաընկերությունների հետ, փորձում ենք աջակցել կան լոw-cost-ների հետ կապված։ Լոw-cost-երի հետ կապված գիտեմ, որ վերջերս հունիսին Տաթևիկ Ռևազյանը գործուղվել էր Բրյուսել, որտեղ Եվրականտոր ընկերության անդամ ենք, որը ամբողջ Եվրոպական միության եւ հարակից երկրների վրա այդ հսկողությունն է իրականացնում, այսինքն նավիգացիոն երթուղիների եւ միաժամանակ օգտվելով այդ առիթից, որ Եվրոպայի կենտրոնում էր գտնվում, գիտեմ, որ ունեցել է նորից բանակցություններ Ryanair ավիաընկերության հետ, Wizz Air եւ EasyJet Եվս մեկ անգամ ներկայացրել մեր կարծիքը մենք ունեինք Ryanair-ից ստացված նախկինում առաջարկ, որը մեր համար այդքան ընդունելի չէր, Տաթևիկ Ռևազյանը ներկայացրել էր մեր կողմից արվող առաջարկ, որ ավելի արդար եւ ավելի հավասար բոլոր ավիաընկերություններին ստեղծող հնարավորություններ, այլ ոչ միայն մի ավիաընկերության, որտեղ ընկերություններ կան, որոնք ցանկանում են երկիր մուտք գործել որոշակի վճարների դիմաց։ Իսկ դա մենք շատերս է գտնում ենք, որ անարդյունավետ է, երբ որ այն պահին այդ վճարները դադար են տրամադրվել ընկերությանը, ինքը կարող է շատ հեշտությամբ դուրս գալ, այլ պետք է այլ մեխանիզմներ մշակվի, որպեսզի ավելի գրավիչ դառնանք ավիաընկերությունների համար, ովքեր ցանկանում են մուտք գործել Հայաստան։
Այսինքն նույնիսկ այդ խնդիրը բազմաթիվ անգամ քննարկվում է, որ տեղականը պետք է զարգացնել ոչ թե դրսից հրավիրել նոր ավիաընկերություններ, բայց դրանք մեկը մյուսից չկապող, դրանք տարբեր տիպի ուղղություններով իրականացվող աշխատանքներ են, այսինքն տեղական ավիաընկերությունը իր տեղն ու դերն ունի, օտարերկրյա ավիաընկերությունները իրենց տեղն ու դերն են, իսկ լոw cost-ները ավելի, այսինքն դրանք տարբեր տիպի մոդելային ավիաընկերություններ են եւ դնել մի հարթության վրա, որ պետք է մեզ միայն տեղական կամ պետք է միայն low cost կամ միայն օտարերկրյա, այսինքն ստանդարտ ավիաընկերություն նման դներ այդ գծերը բաժանարած քննարկումների ընթացքը նորմալ է, հույսեր ունենանք եւ վերջո դրանից է չէ պայմանավորված նաեւ ավիատոմսերի գների միանշանակ ժամանակին երբ որ ես հիշում եմ տարիներ առաջ անընդհատ լոզունգ էին դարձրած մարդիկ գնում են թռում են Թբիլիսիից, այսինքն հիմնական Թբիլիսիի թռնող ուղղությունները դրանք Եգիպտոսն էին, մի քանի ուղղություններ կա, որ Հայաստանը չէր սպասարկում, հիմա արդեն սպասարկում են Թբիլիսին ավելի պակասել է։ Հիմա հայտնվել է Քութայիսին, որտեղ բավականին էժան վիզերը low cost-ը թռնում է, հիմա ասում են Քութայիսի։ Ասում ենք մենք ենք ուզում low cost բերել, ասում են չէ low cost մի բերեք, թող տեղականը զարգանա։ Այսինքն ինչ անես կլինի մեկը, որ կարող է մի հակառակն ասել, բոլորն իրավունք ունեն իրենց կարծիքն արտահայտելու, բայց ես անձամբ որպես քաղաքացի գտնում եմ, որ մեր ամենակարևոր գործը սպառողին մատչելու ուղևորափոխադրում ապահովելն է, սպառողին, այսինքն եթե մի տեղ ցանկանում է գնա մեր ուղևորը, պարտադիր 2-3 երկրի պետքա չփոխի, որ վերջնակետին հասնի, այսինքն սպեկտրը բավականին բազմաշերտ է, կարող է ինքը իրողության վրա գոնե մոտակա տեղերը, այսինքն 4-5 ժամվա թռիչք կհասնի միանգամից ոչ թե 3 օդանավական փոխելով։ Լավ, Տաթևիկ Ռեվազյանը համեստ մեկին կվերադառնա արձակուրդից եւ եւս 8 օր կմնա, որպեսզի այս բոլոր հարցերը կարգավորվեն։ Ես հույս ունեմ մինչեւ իր վերադարձը արդեն ամբողջությամբ մենք ավարտած կնենք, որտեղ լսեմ նաեւ այդ մեկնաբանությունը, որ արձակուրդում է գտնվում էսա իրականում եթե մարդը պետական համակարգում երբևէ չի աշխատել, միգուցե չի տիրապետում նման ինֆորմացիայի, որ երբ որ մարդը գտնում է արձակուրդում, կա նրան փոխարինող միևնույն ժամանակ այսօրվա 21-րդ դարում կապի միջոցները այնքան զարգացած են, որ կարելի է բազմաթիվ ձևերով կապվել, այդ թվում փաստաթուղթ ուղարկել, որևիցե խնդիր չկա այսօր մարդուն գտնել, կապվել եւ հանձնարարություն տալ կամ հանձնարարություն ստանալ, այսինքն աշխարհի ворց են, դուք ձեր նստած եք ձեր աշտոցինակում եւ ես իմ պետական համակարգի համամտած այդ համակարգով առաջադրանք տվեցի կամ փոխանցեցի այլ վարչություն, այսինքն այսօր տեղում նստելը դա 21-րդ դար չէ։ Ձեզ հրավիրելու համար ես Տաթևիկի հետ կապվել եմ Տանյայից եւ առանց որևէ մենք ամեն օր ունենում ենք շուտ զրույցներ տարբեր հարցերի շուրջ։ Ձեզ հաջողություն, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Այսքան է EDTV հարցազրույցներ եթերում, ես զրուցում էի Քաղաքացիական ավիացիայի կոմիտեի օդային փոխադրումների կարգավորման վարչության պետի տեղակալ կամ պաշտոնակատար Ստեփան Փայասլյանի հետ։ Հետևեք մեզ Arm.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, կհանդիպենք։ Ուղիղ միացումներ։ Անաչառ տեղեկատվություն։ Հետաքրքիր հարցազրույցներ, խնդիրներ և պարզաբանումներ, բացառիկ շարքեր, armdaily.am, մեզ հետ մեկ քայլ առաջ։